Սիրելի հայրենակիցներ, այսօր 2021 թվականի հունվարի 19-ին լրանում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության իբրև պետության դե ֆակտո ճանաչման 101-րդ տարելիցը։ Ինչպես գիտենք, առաջին համաշխարային պատերազմի ավարտից հետո պարտված պետությունների հետ հաշտության պայմանագիր կնքելու համար Փարիզում հաղթող պետությունների կողմից բացվեց միջազգային վեհաժողով որն ընդমিջումներով շարունակվեց 1919 թվականի հունվարի 18-ից մինչև 1920 թվականի հունվարի 21-ը։ Վեհաշողովին մասնակցում էին Ամերիկայի Միացյալ Նահանգները, Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Ճապոնիան եւ այլ պետություններ։ Ռուսաստանը հրավիճված չէր, քանի որ այն ժամանակ նա արդեն բոլշևիկյաներ։ Պողոսն ու Բարփաշայի գլխավորությամբ ստեղծվել էր պատվիրակություն Արդեն 1919 թվականի մայիսի 15-ին իրից գլխավորությամբ կազմավորված հայկական միասնական կառավարությունից, որի կազմում էին Արշակ Չոբանյանը, Վահան Թեքեյանը, ով նաև Ստեփան Շահումյանի հետ միասին հանդիպանում էր 1917 19 թվականի դեկտեմբերի 29-ին Բոլշևիկյան Ռուսաստանի Կոգմից Լենինի գլխավորությամբ հրճակված դեկրետով ճանաչված Արևմտյան Հայաստան պետության ներկայացուցիչ և այլոք Նուբար Փաշան համոզեց Ավետի Սահարոնյանին, որ հայկական հարցը ներկայացնի ինքը Նուբար Փաշան, որը եւ ներկայացրեց ամբողջական Հայաստանի անկախության ծրագիրը, ուր մտնում էին արևմտյան արևելյան հայաստանները, ներառյալ Արցախը եւ Կիլիկիան։ Ստեղծող Հայաստանի նախարարապետը Նուբար Փաշաներ, ով եւ պետք է նշանակեր նախարարներին։ Հայկական միացյալ ապատիրակության ներկայացրած պահանջներին ի պատասխան Դաշնակիցների գերագույն խորհուրդը 20 թվականի հունվարի 19-ին կայացրեց հետևյալ որոշումը եւ դե ֆակտո ճանաչեց Հայաստանը Արևմտյան Հայաստանի տարածքում որպես հայկական պետություն։ Առաջին կետով նշելով որ կետ առաջին Հայկական պետության կառավարությունը ճանաչում է որպես կառավարություն։ Կետ երկրորդ Այս որոշումը չի կանխորոշում հայկական պետության սահմանների հարցը։